Անդիմադիր 4 պատգամավոր դիմել էին և ստացել էին թույլ տվություն ծանոթանալ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղություն կոչվող պայմանագրի տեքստերին։ Հետո Ադրբեջանում վայնասուն բարձրացավ, որ անդիմադիր ռևանշիստներին թույլ են տալիս ծանոթանալ այդ տեղեկությունների հետ, և մեզ արգելվեց, ուղղակի չենք ուզում ու վերջ։ Արդյոք դա ինչ-որ ձևի կանոնակարգվում է, թե չէ, ով իրավունք ունի որոշի, և այդ մենք իրավունք ունենք ծանոթանալ այն տեղեկության հետ, որը մեր աշխատանքային գործնեության հետ անմիջապես առնչվում է, թե ոչ, թե դա կամայական է, արտգործնախարարությունը այդ օրը վատ տրամադրություն է, ասես չէ, չեմ թողում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես մասնագիտական առումով կարձագանք եմ ձեր հարցին։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ ըստ էության կարգավորվում են այն հարաբերությունները, որոնք թույլ են տալիս անձանց առնչվել պետական գաղտնիք կազմող տեղեկությունների։ Նաև հնարավորություն կա պետական գաղտնիք տեղեկությունները տնօրինող կազմակերպությունների, պետական մարմինների կողմից որոշել, որ ընթացակարգերով պետք է ծանոթանան։ Մյուս հարցերին ես չեմ կարող այս պահին անդրադառնալ, որովհետև տենց շատ հիպոթետիկ է հարցը։ Շնորհակալ եմ։